Իմաստուն աղջիկը Կիրգիզական հեքիաթ Լինում է չի լինում, մի խան է լինում, անունը Սարիբայ, նա շատ ծեր է լինում և մահվան օրը մոտ, այս խանը զավակներ չի ունենում ու դրանից էլ կյանքում շատ է վշտանում, իր մահվանից առաջ խանը հավաքում է ժողովրդին և ասում. Ես շատ երկար եմ ապրել, շատ լավ ու վատ բաներ եմ տեսել, հիմա եկել է մեռնելուս ժամը, եթե ձեզանից մեկն ու մեկին որևէ բան եմ պարտք, ասեք տեսնեմ, թե չէ հետո արդեն ուշ կլինի, իմ վերջին կամքն էլ էն է, որ մի խելոք արդար խան ընտրեք ձեզ համար, այս խոսքերի վրա ժողովուրդը աղմկում է, դու ես մեր միջի ամենածեր մարդը, և դու էլ խան ընտրիր, Սարիբայը մտածում, հետո ասում է. Վաղուց շատ վաղուց մի սպիտակ բազե եմ պահում, երբ ես մեռնեմ, բազեն 3 օր աչքերը չի բացի, թևերը թափ չի տա, ոչինչ չի ուտի, 4-րդ օրը մի լավ կերակրեք և ազատ թողեք, ում գլխին գնա ու նստի, թող նա էլ դառնա ձեր խանը, մի քանի օր անց Սարիբայը մեռնում է, սպիտակ բազեն 3 օր աչքերը չի բացում, թևերը թափ չի տալիս, ոչ ուտում է և ոչ էլ խմում, 4-րդ օրը բազեին մի լավ կերակրում են, ջուր են տալիս և շուտով ազատ արձակում, բազեն երկինք է բարձրանում, մի քանի պտույտ է տալիս և մեկ էլ հանկարծ իջնում է մի հովվի ուսին, խանի մոտիկ մարդիկ խառնվում են իրար ու սկսում գոռգոռալ, էդ հովիվը շատ է ջահել ու համել աղքատ է, ոնց կարող է մեր խանը դառնալ, չէ, սրան խան չենք ընտրի, այդ ժամանակ 3 աքսակալ առաջ են գալիս և միաբերան ասում, երբ Սարիբայը կենդանի էր, մենք խոսք տվեցինք, թե խան կդարձնենք նրան, ում վրա կիջնի սպիտակ բազեն, բազեն հիմա իջել է հովվի ուսին, ուրեմն նա էլ պիտի դառնա մեր խանը, մարդիկ պաշտպանում են այս ճիշտ խոսքերը, և հովիվը դառնում է խան, նա շատ երկար է կառավարում երկիրը, բայց ամուրի է լինում և կին չի ունենում, մի անգամ ծերունիները գալիս են նրա մոտ և ասում, Տեր իմ, դու պետք է ամուսնանաս ու մի ժառանգ թողնես քեզանից հետո, թե չէ Սարիբայի բախտը քեզ կվիճակվի, նոր խանը սկզբում հրաժարվում է, բայց ի վերջո ընդունում է աքսակալների իմաստուն խորհուրդը և որոշում ամուսնանալ, դե լավ, ասում է նա, հավաքեք բոլոր աղջիկներին, ես պետք է փորձեմ նրանց խելքը, ով ամեն ինձ խելոք լինի, ես նրան կդարձնեմ իմ կինը, մյուս օրը խանության բոլոր ծայրերից հավաքվում են աղջիկները և խանը նրանց 3 հանելուկ է առաջարկում, արևելքը արևմուտքից ինչքան է հեռու, երկինքը գետնից ինչքան է հեռու, ճշմարտությունից մինչև սուտը ինչքան է հեռու, խանն առաջարկում է իր հանելուկները և աղջիկներին մտածելու համար տալիս 3 օր, այսպես անցնում է 2 օր, բայց աղջիկները չեն կարողանում հանելուկը լուծել, 3-րդ օրը, երբ խանի պալատ էին գալիս, նրանք ճանապարհին հանդիպում են մի աղքատ աղջկա, քույրիկներ ջան, ասում է աղջիկը նրանց, արդեն 3-րդ օրն է ինչ դուք այդպես խառնված եք, ինչ է պատահել, պատմեք, գուցե ես կարողանամ օգնել ձեզ, պետք չի որ իմանաս, գոռոզ պատասխանում են հարուստի աղջիկները, քո գործը ջախ հավաքելն է, ուրեմն հավաքիր, ինչու եք խեղճին նեղացնում, ասում է այդ աղջիկներից մեկը ու ամեն ինչ պատմում, քույրիկներ ջան, ինձ էլ տարեք հետներդ, խնդրում է աղքատ աղջիկը, բոլորը սկզբում մի լավ ծիծաղում են աղջկա վրա, հետո մտածում են մի քիչ ու որոշում նրան տանել, նրանք պալատ են հասնում և խանը հարցնում է, ձեզանից ով է գտել իմ հանելուկների պատասխանը,
Ոչ ոք չի պատասխանում։ Բոլորը լուռ կանգնած կախում են իրենց գլուխները և լռում։ Հենց այդ ժամանակ էլ առաջ է գալիս աղքատ-աղջիկն ու ասում է. «Տեր իմ, ձեր հանելուկների պատասխանը ես գտել եմ։ Արևելքի և արևմուտքի միջև տարածությունը մի օրվա ճանապարհ է, քանի որ առավոտյան արևը ծագում է արևելքից և երեկոյան մայր է մտնում արևմուտքում։ Երկնքի և գետնի միջև եղած տարածությունը դժվար է աչքով չափել։ Աչքերդ վեր բարձրացնես, երկինքը կտեսնես, թե որ ցած իջեցնես, երկիրը կտեսնես։ Երրորդ հանելուկն էլ շատ դժվար չէ։ Ճշմարտության և ստի միջև եղած տարածությունը ընդամենը 4 մատ է, ականջից մինչև աչքը։ Մեր ականջը հաճախ է սուտ բաներ լսում, բայց աչքերը միշտ էլ ճիշտն են տեսնում։ Քանի մարդիկ զարմանքից քար են կտրում։ Ոչ ոք չէր սպասում, որ աղքատի աղջիկը հարուստ ու նշանավոր աղջիկներից ավելի խելոք կլինի։ Բայց խանը որոշում է աղջկա խելքը մի քիչ էլ փորձել։ Ես բոլորիդ նորից 3 հանելուկ կառաջարկեմ, թե որ այդ հանելուկներին կարողանաք պատասխանել, այն ժամանակ ես կասեմ, թե ում հետ եմ ամուսնանալու։ Դե ասացեք, ինչ բան է տանջանքը, ինչ բան է տխրությունը և ինչ բան է ամոթը։ Այս անգամ էլ խանը 3 օր ժամանակ է տալիս, բայց հարուստ աղջիկներից ոչ մեկը պատասխանել չի կարողանում։ Երրորդ օրը աղքատ աղջիկը նրանց հետ գալիս է պալատ և ասում. «Տեր իմ, ես գտա նաև այդ 3 հանելուկների պատասխանները։ Տանջանքը հիվանդությունն է, տխրությունը կարիքը, իսկ ամոթը դա գողությունն է»։ Խանը շատ գոհ է մնում այս պատասխաններից և ամուսնանում աղքատ աղջկա հետ։ Աղջկա ձեռքերը աշխատանքից կոշտացած էին, հագին ցնցոտիներ։ Խանը կարգադրում է լողացնել նրան և գեղեցիկ շորեր հագցնել։ Այսպես աղքատ աղջիկը դառնում է խանի կինը։ Նա ամուսնուն իմաստուն խորհուրդներ է տալիս, և խանը միշտ էլ կատարում է նրա ասածները։ Եվ խանը ամեն անգամ կնոջը ասում է. «Ինձնից բացի ուրիշ ոչ ոքի խորհուրդներ չտաս»։ Եվ կինը խոստանում է կատարել նրա այդ ցանկությունը։ Բայց մի օր իր բարության պատճառով խանի կինը օգնում է մի ջիգիթի, որին խիստ պատիժ էր սպասվում։ Խանն անմիջապես գլխի է ընկնում, որ կինն է օգնել այդ ջիգիթին, բայց ցանկանալով ստուգել իր ենթադրությունը, որոշում է այդ բանը ջիգիթի բերնից դուրս քաշել։ «Լսիր ջիգիթ, քեզ ով է տվել այդ խորհուրդը»։ Հարցնում է խանը։ «Եթե ճիշտը չասես, ես քեզ կախաղան կհանեմ»։ Ջիգիթը շատ է վախենում և խոստովանում է, որ խանի կինն է օգնել իրեն։ Խանը կատաղած իր մոտ է կանչում կնոջն ու ասում. «Դու երդվեցիր, որ ոչ ոքի ոչ մի խորհուրդ չես տալու, բայց խոսքիդ տերը չեղար և օգնեցիր մեղավոր ջիգիթին։ Թե որ չես կարող ինձ հավատարիմ կին լինել, ուրեմն գնա իմ պալատից։ Թույլ եմ տալիս հետդ վերցնել այն, ինչ ամենից շատն ես սիրում»։ «Լավ», պատասխանում է կինը, «առատաձեռնությանդ համար ես շատ շնորհակալ եմ, բայց նախքան մեր բաժանվելը կատարիր իմ մի խնդրանքը։ Վերջին անգամ միասին սեղան նստենք»։ Խանը համաձայնում է։ Կինը համեղ ընթրիք է պատրաստում, կումիս է բերում, մեջը աննկատելի քնաբեր դեղ է գցում։ Խանը խմում է, հարբում և քունը տանում է։ Այդ ժամանակ կինը հրամայում է թամբել ամենալավ ձին, նստում է իր առջևում նստեցնում է քնած ամուսնուն և պալատից հեռանում։ Առավոտյան նրանք մի քաղաք են հասնում։ Միայն այստեղ քնած խանի խելքը տեղն է գալիս։ Նա նայում է ու ինչ տեսնի։
օտար անծանոթ քաղաքում են։ Վախենում է ու կնոջը հարցնում. «Ինձ հետ ինչ ես արել»։ «Սիրելի ամուսին», պատասխանում է խելոք կինը, «դու ինձ պալատից դուրս արեցիր, բայց թույլ տվեցիր հետս վերցնել այն, ինչ ես ամենից շատն եմ սիրում։ Ես հենց այդպես էլ արեցի, թողեցի քո պալատը, բայց քեզ հետս վերցրի, քանի որ քեզ աշխարհում ամենից շատն եմ սիրում»։ Կնոջ սիրուց ու հնարամտությունից խանը շատ է հուզվում, հիանում է։ Նա վերցնում է կնոջն ու վերադառնում իր պալատը։ Այդ օրվանից խանը իր խելոք կնոջը ավելի է սիրում և այլևս ոչինչ չի անում առանց նրա խորհուրդը հարցնելու։